նայեք Նիկոլը պիկապի վրա թռած ինչա ճռճռում, ոնց է ուզում արդարանա, ասում է ես այն վախտերը, որ մտածում էի Արցախը հայկական է, բան ընկած էի դպրոցական այս բաների տակ, դրա համար ես 18-19 թվերին ասի Արցախը Հայաստան է եւ վերջ, բայց հետո հասկացա, որ Արցախը մեր համար պրոբլեմ է, կոնֆլիկտ է, ինքը կապկան է Հայաստանի դեմ, մենք պետքա մի օր շուտ ազատվենք ու ինքը մի օր շուտ ազատվեց։ Այո, ես եմ մարդն եմ ժողովուրդ, որ ասել է Արցախը Հայաստան է եւ վերջ։ Այո, ես այդ մարդն եմ։ Եվ ես դա ասել եմ, որովհետեւ նվիրված եմ եղել, հավատացած եմ եղել գաղափարներին, որ բազմաթիվ ձևերով դպրոցի տարիներից մեզ ներմուծել են։ Բայց ես գնացել եմ անկեղեկ ճանապարհով ասելով, որ այս կոնֆլիկտը մենք այս երեխեքին պետքա չժառանգենք։ Եվ այդ ճանապարհով անկեղծ գնալով հասկացել եմ, որ մեզ դրել են թակարդի մեջ, Ղարաբաղով մեզ դրել են թակարդի մեջ, եւ եթե մենք շարունակենք այդ ճանապարհը, մենք կորցնելու ենք Հայաստանը եւ Հայաստանի պետականությունը։ Եվ ես այո ուժ եմ, թե դա հեշտ չի, ժողովուրդ ջան։ Ես իմացել եմ, որ ինձ մեղադրելու են ամեն ինչի մեջ, ամեն երկու օրը մեկին հիշեցնելու են, ասել ես Արցախը Հայաստան է եւ վերջ, այսինքն դավաճան են ասելու, հողատու ամեն ինչ ասելու են։ Բայց ես այսօր շատ ուրախ եմ, որ ես այդքան ուժ եմ գտել իմ մեջ եւ կանգնել եւ առերեսվել ճշմարտությանը։ Հիմա այսքանից հետո ինքը որ նույն ձև թռած պիկապին ճղճղում է, որ Սյունիքը անբաժանելի մաս է Հայաստանի եղել, լինելու է ու կլինի էլ։ Ինչից հելնելով մենք ժողովուրդս ու անձամբ ես էլ պիտի հավատամ այս խապեբա մանիպուլատորի խոսքերին, ով մի ամիս, մի օր, մի տարի, 2 տարի անց ինքը կարա լրիվ հարություն ասճանով փոխի իր ասածները, ասի որ այն վաղ սխալ եմ եղել, հիմա է ճիշտը, Սյունիքը մեր համար կապկան է, պետք է մի օր շուտ ազատենք, որ Երևանը խայցաբի մնա։ Ինչից հելնելով ես պետք է այս խապեբա մանիպուլատորին հավատամ։ Ու այն մարդիկ, ովքեր հավատում են, այսքանից հետո ուզում են ամսի 7-ին աջակցեն այս խապեբա մանիպուլատորին։ Դուք ուղեղ ունեք, դուք ոնց եք եթալու սրան ձայն տակ, դուք ձեզ հարգում եք, այս մարդը իրան չի հարգում ու ձեզ էլ չի հարգում։ Դուք ոնց եք իրան շարունակում հարգել հավատալ։